Спасибо. Азербайджанское государственное информационное агентство ТАСС. Ацертач. Значит, хотелось бы спасибо сказать организаторам форума. И у меня два коротких вопроса. Первый вопрос по поводу основного препятствия, как заявляют в Азербайджане, на пути окончательного подписания мирного договора, а именно изменения редакции основного закона Армении. Насколько скорым возможно это изменение и как результат подписания мирного соглашения? И второй вопрос по поводу маршрута Трампа. К 2028 году заканчивается строительство железной дороги Карс-Нахчеван, и одновременно на территории Азербайджана заканчиваются инфраструктурные работы. Возможно ли к этому времени открытие дороги, именно звена, через территорию Армении, то есть к 2028 году? Спасибо большое. Ուզում եմ շատ ուղիղ եւ անկեղծ պատասխանել ձեր հարցին, այսինքն ոչ թե ուղիղ պատասխան ձեր հարցին, այլ ուղիղ եւ անկեղծ կիսվել մի տպավորությամբ, որը ունեցա, երբ դուք հարցը տալիս եք։ Նախ ողջունում եմ ձեր մասնակցությունը այստեղ եւ հարց տալու հնարավորությունը, բայց անկեղծ ասեմ, ես կմտածեի, թե Երևանում գտնվող ադրբեջանական գործակալ ինֆորմացիոն գործակալության լրագրողը երևի այլ հարց կտար, չգիտեմ, այստեղ երևի դուք պարզ է, ինձնից ավելի լավ եք ձեր հայտակրությունների շրջանակը պատկերացնում, բայց ես կհարցնեի երևի մի բան, որը չէր լինի, օրինակ պաշտոնական Բաքվի խոսույթը կամ չգիտեմ թեմա, որը նաև ես հնարավորություն եմ ունենում քննարկելու կամ լսելու իմ ադրբեջանցի գործընկերների կողմից, դա հաստատ չէր լինի սահմանադրության վերաբերյալ, բայց կրկին այստեղ ես իմ շատ թյուր պատկերացումը գուցե ունեմ լրագրողական հետաքրքրությունների մասին, բայց քանի որ հարցրել եք, իհարկե անպատասխան չեմ թողնի, ուրեմն հնչեցվել է այս հարցը նաև հրապարակավ ադրբեջանցի պաշտոնյաների կողմից եւ մեր պատասխանը շատ միանշանակ է, մենք չենք կիսում ընկալումը, թե մեր սահմանադրության մեջ որևէ Ադրբեջանի համար մտահոգիչ որևէ դրույթ կա եւ հետեւաբար մենք չենք ընդունում սա որպես բանակցային օրակարգ եւ չենք բանակցում սրա շուրջ։ Ես նշեցի արդեն, խաղաղությունը հաստատված է, մի շարք ամենական էական հարցերի շուրջ համաձայնություններ ձեռք բերված են, հրապարակված է, ստորագրված է, բայց կան հարցեր նաև, որ երկու երկրները չեն համաձայնվում, հա։ Հիմա սա այդպիսի հարցերից մեկն է։ Մենք չունենք անգամ համաձայնությունների մասին, որ Հայաստանի սահմանադրությունը կամ Ադրբեջանի սահմանադրությունը, որը ըստ մեզ ենթադրում է որոշակի ակնարկներ կամ սպառնալիքներ Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ, մենք չունենք համաձայնություն, որ սա բանակցային օրակարգի մաս է, բանակցային օրակարգի հարց է եւ հետեւաբար մենք եւ Ադրբեջանը մեր հետագա հանդիպումները եւ կամ հետագա բանակցությունները նվիրենք այս թեմային։ Չկա այդպիսի բան։ Արձանագրել ենք, որ մենք այստեղ չունենք համաձայնություն։ Շատ լավ, ինչ անել ունեմ սրա հետ։ Ադրբեջանը ասում է, որ լավ, չեք կիսում այս մեր մոտեցումը, չեք համաձայն, շատ լավ, մենք էլ մեր կողմից չենք ստորագրում օրինակ բանը, կամ առաջ չենք գնում նախաստորագրված խաղաղության համաձայնագրով, հա, չէ՞ ավարտի չենք բերում այդ գործընթացը։ Դե մենք էլ ասում ենք իզուր եք այդպես անում, դա չարժի, եթե շատ երկարպատությունը համառոտ ասեն, բայց դե նայել իրենց դիրքորոշումն։ Հիմա ուրեմն այս կտորով համաձայնություն չկա։ Բայց այդ նույն խաղաղության համաձայնագրի նախաստորագրումը, որը տեղի ունեցավ Վաշինգտոնյան սամիթի լիդերների հանդիպման եւ իրենց կողմից հռչակագրի ստորագրման օրը կամ դրան զուգահեռ, այդ համաձայնագրի նախաստորագրումը նաեւ լրացնելով ղեկավարների կողմից ստորագրված հռչակագիրը ազդարարեցին կամ արձանագրեցին խաղաղության հաստատումը։ Այսինքն այն ինչ նպատակ ունի այդ մեծ հաշվով նպատակ ունի այդ համաձայնագիրը, այդ նպատակին նախաստորագրման հասել ենք եւ լիդերների հանդիպմամբ եւ հետագա հանդիպումներով կամ մինչ այդ ուրեմն եղած հանդիպումներով։ Խաղաղությունը հաստատված է մենք Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդները
վայելում ենք խաղաղությունը սահման։ Եվ հələ տեսեք ինչեր են քննարկում ենք քաղաքացիությունների շփումներ, քննարկում ենք փոխադարձ այցելություններ էքսպերտների եւ լրագրողների, քննարկում ենք, չգիտեմ, սահմանին ինչ որ կոնտակտներ, ժողովրդների, քաղաքացիների միջև եւ այլն եւ այլն։ Հուսամ, որ առաջիկա գործընթացները մեզ կբերեն նաեւ վերջնական ստորագրման եւ պարլամենտներում վավերացման։ Մենք համենայն դեպս Հայաստանի Հանրապետության կողմից ունենք այդ քաղաքական կամքը, գնում ենք այդ ճանապարհով, չենք տրվում որևէ պրովոկատիվ ուրեմն բաների, ուղերձների կամ խոսակցությունների եւ էլի կրկին հուսամ, որ մենք առաջիկայում կունենանք նաեւ համաձայնագրի ստորագրում, հետո կունենանք համաձայնագրի վավերացում։ Միաժամանակ ասեմ, որ եւ սա էլ գաղտնիք չի, մենք դեռ 2018 թվականից 18 թվականի վերջերից նույնիսկ եթե հիշողությունս չի դավաճանում, հանրային ասել ենք, որ մենք խնդիր ունենք մեր սահմանադրությունը փոխելու, բայց սա այս դահլիճի հայաստանյան հատվածին է, հա, նախ եւ առաջ ներհայաստանյան եւ միայն գուցե ներհայաստանյան օրակարգի մասը։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։